Շարունակվում է 3 նամակ Բելլայից հեռուստասերիալը։ Գոշը կամաց-կամաց սկսում է ցույց տալ իր իսկական դեմքը։ Կարելի է ենթադրել, չնայած այն հանգամանքին, որ Գոշը սիրում է Բելլային, բայց Բելլայի հետ այդքան էլ սիրալիր չի լինելու։ Եվ նաև հաշվի առնելով Գոշի քրոջ տրամադրվածությունը Բելլայի նկատմամբ, Բելլան կունենա խնդիրներ, և հնարավոր է, որ ստեղծվի մի իրավիճակ, երբ Գոշը կոպիտ վերաբերմունք դրսևորի Բելլայի նկատմամբ, և դա տեսնի Արտուրը և պաշտպանի Բելլային, և այդպես լինի նրանց շփման սկիզբը։ Այլապես այժմ զարգացումները այնպես են ընթանում, որ Բելլան մտածում է, որ Արտուրը ամուսնացած է և իրեն։ Իսկ Արտուրն էլ իմանալով Բելլայի այդքան շուտ ամուսնանալը նրանց բաժանվելուց հետո, երևի թե կմտածի, որ այդքան էլ չի սիրել իրեն և չի ուզենա միջամտել Բելլայի կյանքին։ Սերիալը դեռևս շարունակում է զարգանալ, դեռևս տեսնում ենք նոր կերպարներ, նոր մտքեր, դե ինչ, հետևենք հեռուստասերիալին այդ ամեն իմանալու համար։